Այս արտահայտությունը, որ նույնիսկ չեմ ընթերցի, պատասխան է նախորդ օկտատիրոջ նույն մակարդակի արտահայտությանը, բայց եթե Արտակ Գասպարյան անունով իդեպ կարծես fake edge-ի օկտատերը հայտնի չէ, ապա երկրորդը ցանոթացեք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն է։ Սիրո և հանդուրժողականության իշխանության ներկայացուցիչը չի հիշում, որ նման բան գրած լինի, բայց մեկը մյուսից հիշարժան իր բեկտաբանություններից որոշ պատառիկներ այնուամենայնիվ հիշում է։ Այն մյուս գրառումը, որ ես արել եմ, որ որոշ մարդիկ ունեն վարժեցրած շնիկներ, որոնք վճարովի համերգներ են կազմակերպում Facebook-ում և տարբեր կայքերում, իբր անաչար կայքերում նման գրառում արել եմ։ Իսկ մեկնաբանությունները ԱԾ նախկին տնօրենի հուղարկավորությանը գնացած Սերժ Սարգսյանի մասին նյութի տակ էին։ Սիմոնյանի համար տարակուսելի էր, որ երրորդ նախագահը չէր ցանկացել խոսել լրագրողների հետ, խնդրել էր հանգիստ թողեք։ Իսկ ինչի էին իրանք այդ հուղարկավորության առիթ օգտագործում և քննադատում Հայաստանի Հանրապետության իշխանություններին, և հետո ասում, դե հիմա մենք բան չենք անելու, չենք քաղաքականացնելու, և տևական ժամանակով հարցազրույցներ տա։ Այնինչ առաջինը տևական ժամանակով հարցազրույց հենց ինքը տվեց անցյալի արձագանքի ու մեղքերի մասին։ Դե չգիտեմ, տարբեր ձևերով կարող ենք դա հասկանալ։ ԱԱՑ նախկին տնօրեններից Արթուր Վանեցյանը ատելության խոսքի մասին էր երեկ գրել ու ևս մեկ անգամ սթափվելու կոչ արել, ատելությունը համարելով երկիրը վտանգող սպառնալիք։ Ալեն Սիմոնյանը զարմանում է, իմ քայլը ամբողջովին սեր է, ատելության խոսք չունի։ Սերժ Սարգսյանի փեսան «New Love Me Johnա»։ Գիտեք New Love Me Joe-ի մասին պատմությունը, որ ասում են էսով, ասում են New Love Me Joe-ն, ասում են ինչ ոչ մեկ չի կարողանում իրան գտնի, ասում են չէ, ոչ մեկին 100 տարի պետ չի ինքը ուղղակի։ Այ դա է Սերժ Սարգսյանի փեսան։ Իսկ ազգային ժողովի փոխոսնակը վերջին մի քանի ժամում երկու ծավալուն գրառում է արել Միքայել Մինասյանի գրառման մասին, որը փաստորեն առնվազն Ալեն Սիմոնյանին հետաքրքրում է։ Արտակ Գասպարյան։ Վերջում, երբ մեր թղթակիցը փորձեց հիշեցնել Սիմոնյանին մտքից թռած գրառումը և թե ում է պատասխանել, պարզվեց, այդ սրտացավ խորհուրդը տալիս էր մեկին, ում հետ։ Շփվում եմ, բայց չեմ ճանաչում։ Լիլիթ Մուրադյան, Կարինե Մանգասարյան և Միլենա Պողոսյան, Հայլուր։